ընթացակարգերը երևի կան բացեր, որոնք ժամանակի ընթացքում միայն են եկել եւ այդ բացերը շտկելու վերացնելու համար հիմա ժամանակ է։ Բայց քաղ ծառայողների հաշվին ինչու պետք է ես զրկվեմ։ Ոչ միայն քաղ ծառայողները, քաղ ծառայողները չասեմ, մենք որտեղ դառնակում։ Այո։ Լավ, բայց պետական ծառայողների հաշվին ինչու պետք է նրանք զրկվեն հանգստից։ Այս հարցը ինչպես ձեզ, այնպես ինձ եւ կարծում եմ բոլորին պետք է դառնա։ Ես չեմ կարող ասել, շատ հանգիստ ասեմ։ Տեղյակեք, ինչ չարաշահումներ են եղել կոնկրետ հանգստի բնագավառում։ Որքան ես եմ տեղյակ, քաղաքացիները այդ թվում հավանաբար ձեր նշած դժվարությամբ եմ ասում, բայց քաղաքացիական ծառայողներ երևի տեղյակ, նրանց շարքում հանգստի տների հետ կեղծ պայմանավորվածություններ դեպքեր ձևակերպումներ արել, իրականում չհանգստանալու և ֆինանսական կապանցումներ արել այդ հանգստին դնում։ Այդ շատ հետո գումար հետ են ստացել։ Պան Բադալյան, դա չէ՞ նշանակում։ Բարի խիղճ, օրինակա քաղաքացիները ասել չպիտի քշեն, հասկանալով որ մենք նաև ոչ բարի խիղճ և ոչ օրինակա քաղաքացիներ, մեր օրինակները Համադրեմ, իսկ հնարավոր է պետ բյուջեն պարզապես գումար չկա եւ այսպես ասած այս պատճառաբանությամբ եք ասած։ Ոչ, որովհետեւ պետ բյուջեն դա հաստատված գումար է, այսպես թե այնպես որ դեպքում հաստատ։ Հաստատված է, որ կողմերը մաստեր զարդում եւ չպիտի օգտվեն, որ ամբիցիան տները օգտվելով այդ հնարավորությունը, որ ասում եմ։